Ողջույն, կենտրոնի եթերում անցուդարձն է ժամը 14:25-ի սահմաններում մի քաղաքացի հարձակվել է Կոմիտասի Պողոտայի եւ Գյուլբենկյան փողոցի խաչմերուկում գտնվող HSBC բանկի մասնաճյուղի վրա։ Ոստիկանությունը պարզել է, որ ավազակային հարձակում կատարած անձը դանակով, նռնակով, հրացանով զինված ներխուժել է բանկ, վիրավորել երկու աշխատակցի, որոնցից մեկը մահացել է։ Ավազակային հարձակում կատարած անձը հափշտակել է փող ու դիմել փախուստի, սակայն հեռու փախչել չի կարողացել։ Հանցագործը ճանապարհային ոստիկանության տեսանկարահանման սարքերի միջոցով հայտնաբերված խախտումների արձանագրման կենտրոնի պետ ոստիկանության գնդապետ Դանիել Դանիելյանն է։ Դեպքի վայր ժամանած օպերատիվ խմբին դիմադրել է, վիրավորել ոստիկաններից մեկին, որը ավելի ուշ մահացել է։ Դանիել Դանիելյանին իրավապահները վնասազերծել են եւ տեղափոխել ոստիկանություն։ Ինտերնետում հայտնվել են բերման ենթարկման կադրեր։ Հաղորդման այս հատվածում ենք ներկայացնենք օրվա մամուլի տեսությունը։ Արտերտ ընտրություն անցկացնելու համար կան սահմանադրական մեխանիզմներ եւ մենք դրանք կկիրառենք։ Լրագրողների ճապազրույցում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով հարցին, թե ինչպես է պատկերացնում արտերտ ընտրության գնալը, եթե հանրապետական խմբակցությունը կողմ է քվեարկում եւ նրա տեխնացությանը եւ նրա ծրագրին։ Մյուս հարցին, թե բոլոր դեպքերում նա գնալու է արտերտ ընտրության, Փաշինյանը պատասխանել է. Կարծում եմ այս վիճակը վերջնական լուծված չի համարվի, եթե արտերտ ընտրություն տեղի չունենա։ Պարոն Փաշինյանը, ձեր վարչապետ դառնալուց հետո ձեր պատկերացմամբ կան բաներ, որոնց համար պետք է պատասխան տան ձեր պատկերացմամբ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը։ Գիտեք, ես նախկինում այդ հարցին պատասխանել եմ, սկզբունքը օրինականությունն է եւ հանրային համերաշխությունը։ Ես էլ եմ ասում, ես հիմա վարչապետի տեխնացում եմ, ես դատախազի տեխնացու չեմ եւ կարծում եմ, որ ճիշտ չի այն պրակտիկան, երբ նույն մարդը կատարում է եւ նախագահի եւ վարչապետի եւ դատախազի եւ դատավորի եւ քննիչի եւ նույնիսկ քրեակատարական հիմնարկի պետի պարտականություններ։ Ես կարծում եմ, որ սկզբունքը պետք է լինի օրինականություն եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է տեսնեն եւ համոզված լինեն, որ իրենք ապրում են մի երկրում, որտեղ կա օրենքի գերակայություն եւ բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ։ Բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ։ Սա պիտի լինի սկզբունքը եւ ես չեմ անի գործողություններ, որոնք կխախտեն սկզբունքը, եւ ես չեմ անի թուլտա անգործություն, որը կխախտի այս սկզբունքը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Ֆելիքս Սոլակյանի քայլի երփակարգ խմբակցության որոշման կողմ քվեարկեց վարչապետի տեխնացու Նիկոլ Փաշինյանի օկտին հանրապետական կուսակցության ներսում լուրջ քննարկումների ոմանց մոտ նախանձի առարկա է դարձել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով հանրապետական գեներալներն ու եւս մի քանի պատգամավոր բարձրաձայն ափսոսանք են հայտնել, որ իրենք չվարվեցին Սոլակյանի պես եւ կողմ չքվեարկեցին Փաշինյանին, այդպես հայտնվելով անհարմար վիճակում։ Ավելին, Փաշինյանին կողմ քվեարկելու ցանկություն ունեցած պատգամավորները հանրապետական կուսակցության վերնախավի մոտ գոհել են, ասելով, թե ինչու իրենց ստիպեցին ժողովրդի որոշմանը դեմ գնալ ու հասարակության աչքին թշնամի դառնալ, իսկ Ցոլակյանի դեպքում չկարողացան հասնել նրան, որ նա եւս դեմ քվյարկի։ Չնայած ինչպես պնդում են աղբյուրները, Ցոլակյանի ստիպելը մեղմ ասած հեշտ չէ։ Ավելին, երկար տարիներ բարձր պաշտոն զբաղեցած Ցոլակյանի դեմ իշխանությունը չունի կոմպրոմատներ, ինչպես ուրիշների դեպքում։ Ժամանակ թերթը գրում է. Ռուսական կողմը Հայաստանի նոր իշխանությունից ուզում է հավաստիացումներ, որ առնվազն 3 ոլորտներում ռուսական ընկերությունների ունեցած մենաշնորը կպահպանվի։ Խոսքը գազի եւ հեղուկ վառելիքի շուկայում ունեցած մենաշնորի մասին է։ Նաեւ Ռուսաստանը ուզում է հավաստիացում, որ կշարունակի վերահսկել այնպիսի բնական մենաշնոր, ինչպիսին երկաթուղին է, որը կոնցեսիոն կառավարման իրավունքով հանձնվել է ռուսական պետական հիշ ընկերությանը։ Բանակցությունները դեռևս շարունակվում են, գրել է թերթը։ Ժամանակ թերթում կարդում ենք. Ինչպես հայտնի, ազգային ժողովի հանրապետական խմբակցության կարկառուն դեմքերից մեկը Մարգարիտ Եսայանը հույդախ խմբակցության падգամավոր Աղվան Վարդանյանի խնամին է։ Մարգարիտի աղջիկը աղվանի հարցն է։ Հանրահավաքին մասնակցող մարդկանց շրջանում խոսում են, թե Մարգարիտը այնքան հզոր է, որ աղջիկը միջոցով կարողացել է հեղափոխել հին դաշնակցական Աղվանին, ով անցնելով հանրապետական կուսակցության կողմը խորհրդարանում դեմ է քվեարկել Նիկոլ Փաշինյանին։ Աղվանն այնքան է ազդված խնամուց, որ արհամարել է սեփական կուսակցությունից հեռացվելու վտանգը այն կուսակցությունից, որը նրան յուղոտ նախարար ու քանիցս падգամավոր է դարձել, գրել է թերթը։
Հոյտա խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանը դիմում է գրել մանդատից հրաժարվելու համար։ Հայկական ժամանակի դիտարկմանը, որը սահմանադրության պատգամավորը քնբերկության ժամանակ պարտավոր է առաջնորդել խղճով եւ ժողովրդի ձայնով, Վարդանյանն ասել է, որ այդ դրույթը շատ լավ գիտի։ Ինչու է գործողվում Աղվան Վարդանյանի գործունեության բուրը։ Կարո՞ղ Վարդանյան, բռնապետական քայլ չեք որակել։ Բացարձակապես դա իմ որոշումն է։ Բայց դուք ձեր խղճով եւ ժողովրդի, այսպես ասած, բանով եք առաջնորդվել սահմանադրությամբ։ Ես բանով չեմ առաջնորդվել, ես առաջնորդվել եմ խղճով եւ համոզմունքներով, եւ իմ երիտի մեջ հայտարարել եմ, որ եթե կուսակցությունս ցանկանա, ես պատրաստ եմ վայելել մանդատս, ինչը այսօր արդեն արել եմ։ Դաշնակցական պատգամավոր Արմեն Ռուստամյանն էլ չի բացառել, որ Աղվան Վարդանյանը հնարավոր է հեռացվի նաև կուսակցությունից։ Հակասահմանադրական որոշում չեք կայացնում, պատգամավորը ինքը հրաժարվում է, ինչն է այդ հակասահմանադրական։ Ոչ, մենք քաղաքական դիրքորոշում ենք հայտնում։ Մենք քաղաքական դիրքորոշում ենք հայտնում, որ սա դաշնակցություն է, որի հետ ոչ ոք չի կարող խաղեր տալ։ Այս կուսակցությունից այնքան մեծեր են հեռացվել։ Չէ, դեռ այդպեսի որոշում չկա, բայց ես չեմ էլ բացառում։ Ժամանակ թերթում կարդում ենք. Տարիներ շարունակ Գեղարքունիքի մարզում ընտրության ժամանակ հանրապետական կուսակցության համար ձայներ հավաքող ՀՀԿ-ական գործարար եղբայրներ՝ Գեղարքունիքի նախին փոխմարզպետ Արտուշ Ղուկասյանը եւ նրա եղբայրը Վերին Գետաշեն համայնքի ղեկավար Ռուբիկ Ղուկասյանը հրաժարվել են հանրապետական կուսակցության անդամատոմսերից եւ հայտարարել կուսակցությունից դուրս գալու մասին։ Որևէ պաշտոնի սակարկություն Առևտուր Ծառուկյան Դաշինքի եւ Հայ Հեղափոխական Դաշնակցությանը չի եղել չկա։ Այս ուղերձները բոլորը շատ լավ հասկանում են, բոլորն ուրախ են այս process-ներով։ Ներագրողների զրույցում ասել է ազգային ժողովի ելքնբակցության պատգամավոր Արարատ Միրզոյանը։ Նա անգծել է, որ վաղ է խոսել կոալիցիայի ձևավորման մասին։ Արարատ Միրզոյանը վստահ է, որ ցանկացած սցենարի դեպքում ելքնբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը լինելու է վարչապետ։ Ակնհայտ դարձա, որ որևէ սցենար խաղարկել հնարավոր չի։ Չկա տեսականորեն որևէ սցենար, որը չհանգեցնի իրենց կողմից Նիկոլ Փաշինյանի թեկնության վարչապետության հաստատմանը կամ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու։ Մի քանի սցենար կար։ Կարեն քվեարկեին այն օրը չքվեարկեցին, քվեարկեն երկու շաբթի չեն քվեարկի, կլինի այն արտահերտ ընտրություններ։ Ուրիշ թեկնածու կբերեն կանցկացնեն, կմերժվի ինչպես նախորդ 1-ը, 2-ը, 3-ը, ընդ որում եթե առաջինին մերժում ենք 10 օրում, երկրորդում 3 օրում, երրորդի երկու ժամում, հա, այսինքն ակնհայտ է, որ չկա այդպիսի սցենար, որը չհանգեցնի Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու։ Ծառուկյան խմբակցության 31 պատգամավորից 27-ը ստորագրել է Նիկոլ Փաշինյանին վարչապետ առաջադրելու ձևաթուղթը։ Լրագրողներին ասել է Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանը։ Ես կարծում եմ 1/3 ապահովելու համար ավելի քան բավարար է Ծառուկյան Դաշինքի 27 պատգամավորի ստորագրությունը։ Տիկին Զորաբյան, ի՞նչ եք կարծում, ի՞նչ տեղ ունեցավ հանրապետականի դիրքորոշման փոփոխության հետ կապված, ի՞նչ քայլեր ես ձեզ, որ քայլեր եք դիմակ։ Ես կդժվարանամ հարցին պատասխանել, որովհետև 1 օր առաջ հայտնել մեկ դիրքորոշում, իսկ 1 օր հետո կարծես թե գնալ տրամագծորեն այլ լուծման, ես հույս ունեմ, որ հաղթեց խոհեմությունը, ես հույս ունեմ, որ ի վերջո հաղթեց ժողովրդին դեմ չգնալու սթափ դիտակցումը, եւ տեսնենք ինչով կհանգուցալուծվի ամսի 8-ին դահլիճում քվեարկությունը։ Համենայն դեպս հանրապետական խմբակցության ղեկավարի հայտարարությունը ենթադրում է, որ իրենք սատարելու են ազգային ժողովի պատգամավորների 1/3-ի կողմից առաջադրված թեկնածուին։ Ազգային ժողովի մեծամասնություն կազմող հանրապետական խմբակցությունը որոշել է սատարել խորհրդանի 1/3-ի կողմից առաջադրված վարչապետի թեկնածուին։ Խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը այս հայտարարությունը հնչեցնելուց հետո հարցազրույց հետևել ազատությանը։ Կարող ենք արդենից կարձանագրել, որ Փաշինյանի առաջադրման դեպքում իշխող հանրապետականը կսատարի նրա թեկնածությունը։ Բնականաբար կարող եք կարձանագրել, մենք որևէ տարբերակում կամ անուն չենք նշում այն թեկնածուն, որը կառաջադրվի պատգամավորների 1/3-ի ստորագրություններով, մենք կոժանդակենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը մայիսի 8-ին ունենա վարչապետ։ Եվ ես խնդրում եմ նախորդ հայտարարությունը այս հայտարարությունը տարբերեք, այն ժամանակ մենք ասում ենք, չենք խոշնդոտի, այսինքն դա վերաբերում է լիստը կկայանա, եւ մենք կայացրեցինք, եւ ես համար շատ կարևոր էր այն հանդիպումը, եւ դուք եթե նկատեցիք, առաջի անգամ էր, որ խմբակցության լիստը բաց էր լինում ամբողջ դրատավորությունների ներկայությամբ, որպեսզի հանրությունը նույնպես իր կարծիքը ձևավորի ապագա վարչապետի, այդ ժամանակվա վարչապետի թեկնածուի հնարավորությունները գնահատի։
Ազգային ժողովի փոխնախագահ հանրապետական խմբակցության անդամ Էդուարդ Շարմազանովը Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ իր դիրքորոշումը չի փոխել։ Այնինչ ասել եմ ուժի մեջ է երկրի ապագայու վարչապետի տեխնացուի վերաբերյալ ունեցել եմ եւ ունեմ հայցակարգային մոտեցումներ շեշտել նա։ Էդուարդ Շարմազանովն ասել է, որ խմբակցությունը երեք ներկայացել է իր դիրքորոշումը, որ մայիսի 8-ին Հայաստանի Հանրապետությունը կունենա ընտրված վարչապետ, որպեսզի ճգնաժամը չխորանա։ Այսինքն ըստ քեզ Էդուարդ Շարմազանը վերնազնավորությունն է, որ իր ասկզբունքները պահիտակում է, հանուն Հայաստանի մեր խմբակցությունը կքվյարկի, որպեսզի մենք ունենանք վարչապետ։ Իսկ հանուն Հայաստանի պետք է սկզբունքային գործիչներ, այլ ոչ թե կարծիք օրը 6 անգամ փոխող գործիչներ։ Այսինքն Պարոն Շարմազան, հակասություն է առաջանում, էլի չի առաջանում։ Ձեր խմբակցությունում երկաթված է կամ մարդիկ, որոնք հանուն Հայաստանի են քվյարկում, կամ հանուն պրինցիպների։ Ոչ, այսինքն նրանք պրինցիպներ չունեն, դուք հանուն Հայաստանի։ Բոլորն էլ քվյարկելու են հանուն Հայաստանի։ Մենք հնարավորություն ենք տալու, որպեսզի քաղաքական ճգնաժամը չխորանա։ Եվ մենք ունենանք վարչապետ։ Կարևորը սա է, մնացյալը արդեն էական չի։ Ռադիովանը YouTube-ի իրաճում հրապարակել է հպարտ քաղաքացու հիմն։ Այն նվիրված է Թավշյա հեղափոխությանը։ Երկում են դերասաններ ռադիովանի անձնակազմը։ Կարմիր թելիպես տարվում է այն միտքը, որ քանի դեռ միասին ենք, մենք անպարտելի ենք։ Երեք 17.m-կայք հրապարակել է ազգային ժողովի փոխնախագահ հանրապետական կուսակցության մամուլի քարտուղար Էդուարդ Շարմազանովի դստեր Նարեի կոչը Նիկոլ Փաշինյանին։ Հեղափոխության անտեսված կողմը վերնագրով նամակում նա գրել է. «Ում համար Թավշյա հեղափոխություն, ինձ համար շոկային հեղափոխություն, ում համար բաց ձեռքերի սիրո եւ հանդուրժողականության, ինձ համար ատելության եւ պիտակավորման հեղափոխություն, ում համար հաղթանակի, ինձ համար կորուստների հեղափոխություն»։ Աղջնակի նամակին դեռ կանդրադառնանք, բայց նախքան դա նշենք, որ հեղափոխության անտեսված կողմը քննարկվել է Facebook սոցիալական կայքում։ Էդուարդ Շարմազանովի դստեր հոդվածը ընթերցելիս եզրակացնում ենք, որ հեղափոխության պատճառով նա կորցրել է իր ընկերներին։ Ամենայն հավանականության պատճառը եղել է քաղաքական հայացքները։ Ինչ է արել նրանց ու իմն էի համարում նրանք էլ կարծես թե ինձ իրենցը։ Ասացին, սա քաղաքականությունն է, մի խառնի անձնականի հետ կամ անկախ ամեն ինչից մենք սիրում ենք քեզ ու քո կողքին ենք կամ դու մեծ պոտենցիալ ունես ու դա չի։ Ստացվեց ես ունեի թևեր, որ ճախրում էի, բայց նրանք կտրեցին իմ ոտքերը, իսկ ոտքերս ինձ հեղափոխությունը ամուր էին, հիմա էլ ավելի։ Պարզապես զգացմունքների հեղից հետո բանականությունը փսփսաց։ Մի փոքր հետո ավելի բարձր, իսկ ավելի ուշ գոռաց. Ինչի համար։ Ինչի համար են գեղեցիկ փաթեթավորված խոսքերը, եթե իրականում դուք իմ կողքին չեք։ Ի վերջո ամեն ինչ շատ պարզ է, չկա գոլ վիճակ, կամ պաղ ես, կամ տակ։ Եվ եթե կողքից չես, չկա այլ երես, չկա այլ քող, որ կարողանա ծածկել ցավը։ Դիմելով Նիկոլ Փաշինյանին, Նարե Շարմազանովը գրել է, որ ինքը գիտի, քաղաքականությունը հեշտ գործ չի եւ շատ ավելի հեշտ է գեղեցիկ մտքեր ասել է, քան դրանք իրագործել է։ Գուցե նրա խնդրանքը շատ չնչին այն բոլոր մեծ ու փոքր լուրջ ու բարդ գործերի համեմատ, որ պիտի արվի հայրենիքի համար, բայց որպես այս հեղափոխության անտեսված կողմ խնդրում եմ։ Փորձեք վերացնել այն ատելությունը, որ այս օրերին տեղատարա Պանձրևի պես թափվեց, փորձեք ձեր օրինակով կրթել ինձ նման անչափ հասներին, սովորեցնել, որ ատելությունը լավ չի, որ վատ է, երբ հեղափոխական հարթակից երեխան հայհոյում է իր պապի տարիքի մարդուն եւ մեծերը ծափահարում են նրան։ Փորձեք բացատրել անչափահասներին, որ այդ քաղաքական գործիչները ում ֆուֆլո են ասում, իրենց նման անչափահասների հայրեր եւ պապիկներ են։ Փորձեք սովորեցնել, որ իսկապես անկախ բոլոր իրավիճակներից դավաճանությունը լավ չի։ Փորձեք սովորեցնել նրանց, որ ընկերությունը չի վաճառվում օրվա քյարով, ինչպես հորս ընկերներից մեկն ասաց. «Մերժում եմ Սերժին, որովհետև ինձ համար իմ քյարն է կարևոր»։ Հետ գրություն, եթե ձեզ հաջողվի աշխարհակաղակական եւ ներքաղաքական բարդ պրոցեսների արանքում ժամանակ գտնել եւ հիշել անչափահասից խնդրանքը եւ քարոզել սեր եւ հանդուրժողականություն, ես իրապես կլինեմ Հայաստանի հպարտ քաղաքացի։ Այս ամենը հեշտ չէ, բայց տեսեք ինչ կարող եք անել»։ Էդուարդ Շարմազանովի դուստր Նարե Շարմազանովա։ Արմեն Դուլյանը գրել է. «Այս մարդիկ շաբաթներ շարունակ խիստ քննադատելով երեխաների ներգրավումը քաղաքական գործընթացներին, ի վերջո մի հատ սրտաճմլիկ նամակ են հրապարակ նետում, որը գրել է իրենցից մեկի երեխան»։ «Լավ, դուք ամոթ ունեք»։
Անահիտ Բախշյանը գրել է. Շատերը կասկածում են, թե երեխա է գրել այս նամակը։ Ես չեմ կասկածում ու ասում եմ. Կեցես Նարե ջան, նամակը զգուշացնում է ապագա բոլոր պաշտոնյաներին, թե ինչպիսին չպետք է լինեն, որպեսզի նրանց երեխաները ատելության չարժանանան ու չկորցնեն իրենց սիրելի ընկերներին։ Սիրելիներ, երեխաների հետ զգույշ եղեք, քանի դեռ երեխա են։ Նրանք շատ խոցելի են ու կարող են խոցվել։ Եկեք դադարեցրեք այս անդուրք հայելերը անցած իշխանավորների նկատմամբ։ Եկեք վեր կանգնենք ու նոր Հայաստանի սկիզբը դնենք սիրո եւ ներման վրա։ Այդ դեպքում մեր հաղթանակը կլինի շատ ավելի ամուր ու գործողությունները օրինակելի։ Արթուր Աբրահամյանը գրել է. Հետաքրքիր է Փաշինյանի 4 երեխաների զգացողությունները, երբ ուղիղ եթերում իշխող կուսակցության հրահանգով նրան ոստիկանները բերման էին ենթարկում, կամ որ դատեցին, եւ ոչ միայն Փաշինյանի, այս նամակը պետք է ընդունել իգիտություն, բայց այս փուլում գործը հասցնել ավարտին։ Այս նամակին կարելի է անդրադառնալ հեղափոխության հաջորդ փուլում։ Հետգրություն. Աշխատեք երեխաներին չխառնել քաղաքականությանը։ Աննա Օհանյանը գրել է. Ես էլ ուրախ եմ այն մարդկանց համար, ովքեր շատ ուրախանում են ձեզ հետ, նույն քաղաքում եմ ապրում, իմ ընկերներն եք, դասարանցիներս, բարեկամներս ու ծանոթներս, իմ քաղաքական ակնկալիքներն ու համոզմունքները կարող են տարբերվել, բայց հիշենք, որ շարունակելու ենք նույն երկրում ապրել և աշխատել։ Դրա համար ուզում եմ սև ժապավենների, դագաղների, անեցքների ու Էդուարդ Շարմազանովի դստերը ծաղրելու, վիրավորելու վտանգավոր ռաբիզ էներգիան շուտ պարփվի ու դուրս գա։ Այս ագրեսիան կործանարարա ներդաշնակ համակեցության համար, թող է հաղթանակի զգացումը բարյացնի և փափկացնի։ Էդուարդ Մինասյանը մեկնաբանել է. Լիքը անիմաստ տարեր, չգիտեմ ինչ է կես տեքստը համարում սրտաճմլիկ։ Մի բան կուզենայի ասել այն մարդուն, ում անունից այն գրվել է. Հորդորի պապայիտ վերջ դնել այս ատելությանը և հեռանալ արժանապատվորեն։ Հասմիկ Բաբաջանյանը գրել է. Նարեն ասում է, իմ մասին էլ մտածեք, նա չի ասում, որ ուրիշների մասին մի մտածեք, ընդամենը իմ մասին էլ մտածեք։ Լսենք նրան, ու եթե մարդիկ մտահոգված էին դրսում կանգնած երեխաներով և նրանց անվտանգությամբ, ես և հեղափոխության այս կողմում մնացած անչափահասները անտեսված մնացինք, և հետո միթե սա սիրո հանդուրժողականության հեղափոխություն չի։ Մարգարիտան գրել է. Շարմազանովի մի շատ լավ հատկություն հայտնաբերեցի։ Հələ կարդացեք այս հոդվածը և տեսեք, թե ինչ հրաշալի աղջիկ ունի։ Նարե ջան, ուղղակի քեզ մի խորհուրդ ինձանից։ Շատ ծանր մի տանի էս ամենը, մի բան հիշիր, քեզ շրջապատող այն լավ ընկերներից հետ ոմանք, որոնց հայրերը հանրապետական չէին, հաստատ եղել են այն հոգի վիճակում, ինչ հիմա դու ես, բայց հաղթահարել են։ Հաղթահարել այնպես, որ դու չես էլ տեսել, չես էլ զգացել։ Սա էլ կանցնի, դու աշխատիր լավ մարդ մնալ այս բառի ուղիղ իմաստով։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։